Սննդամթերքի որոշ տեսակների գները Հայաստանում էականորեն բարձրացել են՝ ըստ Միջակայակագրական կոմիտեի հ հարաբերակաց զեկույցը, համեմատելով այս հունվարի գները նախորդ տարվա հունվարի գների հետ։ Սպառողական գների ինդեքսը Հայաստանի Հանրապետությունում 2021 թվականի հունվար զեկույցի համաձայն նախորդ ամիս 2020 թվականի հունվարի համեմատ Օինակ արևածաղկի բուսական յուղի միջինգինը աճել է 44.3%-ով։ Շաքարի եւ շաքարավազի գինը 40.7%-ով, ձವಿ գինը բարձրացել է 26.4%-ով։ Ընդհանուր արհամբ կատնամթերք, պանիր եւ ձու ապրանքախմբում 2021 թվականի հունվարին 2020 թվականի հունվարի համեմատ արձանագրվել է 7.7%-ց գնաճ։ Մրգի ապրանքախմբում այս հունվարին նախորդ տարվա հունվարի համեմատ արձանագրվել է գների բարձրացում 12%-ով, իսկ բանջարեղենի ապրանքախմբում 9.9 տասնորդական տոկոսով։ Ըստ Զեկույցի նույն ժամանակահատվածում մրգի ու բանջարեղենի առանձին տեսակների սպառողական գներն էլ ավելի շատ են բարձրացել։ Օրինակ, սխտորի գինը աճել է 95.4 տասնորդական տոկոսով։ Սմբուկինը 66.8%-ով, խառը կանաչեղենինը 53.5%-ով նկատելի օրեն աճել են հացի ու ալյուրի գները 2021 թվականի հունվարին, 20 թվականի հունվարի ամեմած համապատասխանաբար 7.9%-ով եւ 12.5%-ով Անտառ ու արմապս ըննդամ մթերք խմիճիկ եւ ծխախոտ հատվածում այս տարվա հունվարին նախորդ տարվա հունվարի համեմատ գներ աճել են 6.8 տասնորթական տոկոսով ոչ բանենային ապրանքներին 5.5 տոկոսով։ Երևանի փողոցներում մարտիկ բնականաբար դժգոհ էին։ Դուք զգո՞ւմ եք այդ թանկացումները։ Զգոհ ենք, բոլորն են զգում, բոլորը դա են ասում։ Դրեթե ամեն օր։ Ժողովրդի ֆինանսական վիճակին համաուջ պետք է պետական գառույցներն իステムա աշխատան կատարեն։ Ալբոն այս պայծրությամ իմ կարծիքով մենք քաղաքացին չի կարող ամեն ինչ որបាន անել այո իհարկե ցանկացումներ կան դե ի՞նչ մտածենք պատերազմից հետո է այս ամենը իհարկե շատ ված է ու մտածում ենք որ կառավարությունը ինչ որ խայլեր կանի բայց դե իհարկե այդքանն էլ հույս չունենք ուղայքի մտածում ենք ձեր ընտանիքը զգում այս ցանկացումները ոչ չզգում ինչ որ փոփոխություն գների դուք նկատել ավելի շատ է գումար ծախսում սննդի համար just as as չի չեմ նկատել Իդեա Պարտարժույթի շուկայում նույնպես գրանցվել են նշանակալի փոփոխություններ 2021 թվականի հունվարին ԱՄՆ դոլարի նկատմամբ դրամի միջին հաշվարկային փոխարժեքը 521 դրամ 20 լումա էր ինչը հստվիչ կոմի 8.8 տասնորթական տոկոսով բարձր է 2020 թվականի հունվարի համապատասխան ցուցանիշից այն ժամանակ 1 դոլարի գինը 479 դրամ 20 լումա էր Սանդամատերքի նման թանկացման պատճառը արդյոք հակամrcացային պայմանավորվածությունն է, այսօր դիմեցինք տնտեսական մrcացության պաշտպանության պետական ազնաժողով։ Արձագանքեցին, օրինակ, ինչ վերաբերում է արևածաղկի ցեթի թանկացմանը, ապա ուսումնասիրություն իրականացնելով 2020 թվականի դեկտեմբերի 1-ից մինչև 21 թվականի հունվարի 11-ը Ազնաժողովը པարզել է, որ Հայաստան արևածաղկի ցեթ ներմուծվել է առավելապես Ռուսաստանից։ Շուրջ 96% Ռուսաստանից ներմուծվող արևածաղկի 1 լիտր ցեթի ներմուծման միջին գները բարձրացել են 6-ից 16% ով կախված ներմուծման խմբականաց։ Հայաստանյան տնտեսվարողները Ռուսաստանից արևածաղկի ցեթի ձեռքբերման դիմաց վճարումներ իրականացում են դոլարով եւ ռուբլով, ինչդեռ վերջին ժամանակահատվածում տեղի է ունեցել դրամի արժեզրկում։ Վերոնշյալ արժույթների նկատմամբ շուրջ 4%-ով հանձնաժողովից հավելեցին մեջբերենք։ ՏՄՊՊՀ-ն իրականացնում է շուրջ 31 ապրանքային խմբերի մշտադիտարկում, շուրջ 94 ապրանքատեսակ խոշոր առևտրային ցանցերում։ Վերոնշյալ ապրանքների տվին են դասվում շաքարավազը, ալյուրը, ձեթը, կարակը, որոնց դիտանցումների արդյունքները parբերաբար ամփոփվում եւ հրապարակվում են։ Արաջիկային եւս հանրությանը կտրամադրվի տեղեկատվություն մեջբերման ավարտը։ Այն որ իշխանությունները եւս մտահոգված են գների բարձրացմամբ ակնհայտ է կենտրոնական բանկի գործողություններից, որն ինչպես հայտնի է գների Կայունության ապահովման երիաշխար որն է։ Վերաֆինանսավորման տոկոսադրույքը գրեթե 4 տարի 2017-ի փետրվարից հաստիճանաբար իջնելուց հետո, երբ 6%-ից այն հասավ 4.25% 100-րդական տոկոսի, անցած արդարաբար դեկտեմբերին կենտրոնական բանկը կտրուկ 1%-ան կետա այն բարձրացրեց հասնելով 5.25% 100-րդական տոկոսի եւ 0.25% 100-րդական տոկոսային կետով տոկոսադրույքը բարձրացրեց այս 3.7-ի համանելով 5.5%։ Քիերտոնական դրամատունը տարիներով նվազեցնում էր վերաֆինանսավորման տոկոսադրույքը նպատակ ունենալով հայտերբ առավել մատչելի դարձնել ֆինանսական միջոցների հասանելիությունը տնտեսությունում, ուստի խթանել տնտեսական աճը այժմ գնաճի նման պայմաններում Մարտին Գալեսյանի գլխավորած կառույցը թանկացնում է դրամը զսպելու գների աճը։